Karavatsan isti hargeli masnakisner, sireli jogovort. Laçini Miçanski aporini argelaphakum Adrebejani kogmits shavnakvum e yev Hayastani Hanrapetutyan karavarutyan masnavor hatvatsi Fransiayi kogmits Lernayin Qarabaghi hamar nakhatesvats mot 400 tonna humanitar berr shavnakvum e spasel Laçini Miçanski mutki mot. Mevnun zamanak humanitar iravichakə Lernayin Qarabaghum shavnakvum e mnal larvats. İradrutyan miyak popokhutyunn ayn e vor Karmir Khachi yev Lernayin Qarabaghum Ռուսաստանի Դաշնության Խաղաղապահ Զորախմբի միջոցով բուժման կարիք ունեցող եւ այլ քաղաքացիների որոշակի շարժը սկսվել Լաչինի միջանցքով։ Միևնույն ժամանակ մեզ հավաստի տեղեկություններ են հասել, թե ծրագրեր են մշակվում Լաչինի միջանցքը միակողմանիորեն բացելու, այսինքն Լեռնային Ղարաբաղից ելք թույլ տալու, մուտք թույլ չտալու ուղղությամբ։ Ուզում եմ հիշեցնել, որ այս պահին էլ Հայաստանի Հանրապետությունում են գտնվում Լեռնային Ղարաբաղի բազմաթիվ բնակիչներ, որոնք չեն կարողանում վերադառնալ Լեռնային Ղարաբաղ։ Նրանցից շուրջ 5000-ը նախորդ տարվա դեկտեմբերից ի վեր Լաչինի միջանցքի ապօրինի փակ լինելու հետևանքով եւս շուրջ 30000-ը 2020 թվականի նոյեմբերի 9-ի Երակոմ հայտարարության 700 կետի չկատարման հետևանքով։ Հիշեցնեմ, որ 2020 թվականի նոյեմբերի 9-ի Երակոմ հայտարարության 700 կետը ազդարում է, մեջբերում է։ Ներքին տեղահանված անձինք եւ փախստականները վերադառնում են Լեռնային Ղարաբաղի տարածք եւ հարակից շրջաններ ՄԱԿ-ի փախստականների հարցերով գլխավոր հանձնակատարի գրասենյակի հսկողության ներքո։ Այս դրույթի չկատարումը եւ մյուս փաստերը շարունակաբար վկայում են, որ Ադրբեջանի հիմնական նպատակը Լեռնային Ղարաբաղի հայության էթնիկ զտման ճանապարհով Լեռնային Ղարաբաղից հեռացնելն է հայության, լինի դա սովամահության, սովահարության, ռազմական օպերացիայի թե այլ միջոցներով։ Մեր ունեցած տեղեկությունները վկայում են, որ Բաքուն տարբեր միջոցներով շարունակաբար տորպեդահարում է Ստեփանակերտի հետ երկխոսությունը, փորձելով դրա պատասխանատվությունը դնել Լեռնային Ղարաբաղի վրա։ Հայաստանի Հանրապետության դիրքորոշումը շարունակում է մնալ նույնը։ Լեռնային Ղարաբաղի հայության իրավունքներին ու անվտանգությանն առնչվող հարցերը պետք է հասցեագրվեն Բաքու Ստեփանակերտ երկխոսության միջոցով միջազգային մեխանիզմի շրջանակներում։ Այս համատեքստում էական է նաև 2020 թվականի նոյեմբերի 9-ի Երակոմ հայտարարության 700 կետի կատարումը, որն ուզում եմ ուշադրություն հրավիրել, նախատեսում է փախստականների եւ ներքին տեղահանվածների վերադարձ ոչ միայն Լեռնային Ղարաբաղի տարածք, այլև հարակից շրջաններ։ Սա նշանակում է, որ ոչ միայն Հադրութի, Մարտակերտի, Միշարտ գյուղերի, Մարտունու Միշարտ գյուղերի, այլև Գետաշենի, Մարտունաշենի, Շահումյանի եւ մյուս շրջանների հայերը արժանապատվոր են եւ անվտանգ իրենց տները վերադառնալու հնարավորություն պիտի ունենան։ Միևնույն ժամանակ ուզում եմ ընդգծել Հայաստանի Հանրապետության հավատարմությունը խաղաղության օրակարգին։ Պիտի տեղեկացնեմ, որ մենք ադրբեջանական կողմին ենք փոխանցել Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի մեր նոր առաջարկները։